Շնորհակալ եմ, պարոն Խուդացյան, հարգելի գործընկերներ, ես պիտի ասեմ, եւ որ վերջին մեկ ամսվա ընթացքում ես եղել եմ Մեղրիում, ես եղել եմ Թալինում, եւ պետք է ասեմ, որ ունեմ զգացողություն, թերևս առաջի անգամ, որ հյուսիս-հարավ նախագիծը շատ բավականին մեծ տեմպերով իրականացվում է, որովհետեւ հիմա գիտեք, որ Ագարակ Քաջարան հատվածը շատ ակտիվ իրագործման մեջ է, ճիշտ է, շինհրապարակ չեմ այցելել, բայց հենց այդ է ամբողջ նրբությունը, որ առանց շինհրապարակ այցելելու ուղղակի երթևեկության ընթացքում եւ բոլոր երթևեկող քաղաքացիները կարող են տեսնել, որ բավականին լավ աշխատանքի տեմպ կա։ Նույնը վերաբերվում է նաև Աշտարակ-Թալին հատվածին, որը բավականին տեսանելի տեմպերով կառուցվում է, եւ ես, պարոն Խաչատրյան, զգացողություն ունեմ, որ հյուսիս-հարավի հետ կապված մեր պլանները ոնց որ թե արդեն գոնե 70-80%-ով առարկայանում են եւ արդեն իսկ կարծես թե ունենք շանս լրջագույն եւ վերջնական իրագործման փուլ մտնելու։ Հիմա արդեն իմ տպավորությամբ այն ինչ որ իրականացվել է, այն ինչ որ արդեն իրականացվում է եւ այն ինչի պայմանավորվածությունները արդեն ոնց որ թե հնարավոր ամենահուսալի մակարդակով ձեռք են բերված, ոնց որ թե շատ քիչ հատվածներ են մնում, որ เป զի մենք իրականացնենք։ Կիսում եք իմ այս տպավորությունը, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, մի քանի ամփոփ ձևակերպումներ օգտագործեմ, որ պատկերը պարզ լինի։ Մենք Քաջարանից հետո ունենք մի թունել, որի մրցույթը հայտարարել ենք արդեն մեկ շաբաթ առաջ։ Չէ, չէ։ Սա Քաջարան-Մեղրի թունելն է, որը սրանից մոտ 2 կիլոմետրով ավելի կարճ թունել է, բայց որի մրցույթի արդյունքները կամփոփենք, հույս ունեմ, ամռան ընթացքում, պարոն Խուդացյանի հետ առավոտյան ենք քննարկել, նորից այդպիսին է մեր առնվազն սպասումը, եւ եթե մենք այս մրցույթի արդյունքները ամփոփելով մինչեւ տարեվերջ կարողանանք կապալառու ներգրավենք, դա կնշանակի, որ Քաջարանից հետո ընկած եւ թունելը եւ ճանապարհահատվածը, որի մասին դուք արդեն նշեցիք, կամբողջանան իրենց համար նախատեսված այդ 7 տարվա մոտավորապես ժամկետում։ Հաջորդ կարևոր բանը նա է, որ ինչ այսօր պարոն Խուդացյանը զեկուցեց, այս հատվածում նույնպես շատ մեծ որոշակիություն ունենք։ Ունենք 3 միջազգային ֆինանսական կազմակերպություններ, որոնք համատեղ ֆինանսավորում են երկու ճանապարհահատվածները։ Եվրոպական ներդրումային բանկը եւ Ասիական զարգացման բանկը արդեն իսկ հաստատել են հյուսիսային ճանապարհահատվածի 27 կիլոմետրանոց մասի ֆինանսավորման իրենց հանձնառությունը։ Ներողություն եմ խնդրում, Սիսիան Քաջարանի մասին է խոսքը։ Այո, Սիսիան Քաջարանը 3 հատված ունի, երկու ճանապարհահատվածներ են եւ իրենց մեջտեղում գտնվող Բարգուշատի 9 կիլոմետրանոց թունելը։ Հիմա հյուսիսային ճանապարհահատվածի ֆինանսավորումը սրանով մենք վերջնականացնում ենք, այսինքն ունենք երկու միջազգային ֆինանսական կազմակերպություն, գումարած կառավարության ֆինանսավորման մասը եւ այդտեղ ֆինանսական անորոշություն չի լինի։ Մրցույթները կհայտարարվեն, կապալառուները կընտրվեն, այդ ճանապարհահատվածները կիրականացվեն։ Հարավային հատվածը նույնպես արդեն վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը իր մասը հաստատել է, վավերացված է համաձայնագիրը, Եվրոպական ներդրումային բանկը համաձայնագիրը կառավարության հետ ստորագրել է, ազգային ժողովում վավերացման գործընթացում է գտնվում, եւ մենք սրանով կամբողջացնենք այդ երկու ճանապարհահատվածների կառուցման համար ֆինանսավորման աղբյուրները։ Շատ կարևոր է նաև, որ մենք ֆրանսիական կողմի հետ նույնպես ունենք առաջընթաց Բարգուշատի թունելի կառուցման մասով։ Այնտեղ կազմակերպությունները, որոնք որ պոտենցիալ մեր գործընկերներն են, արդեն առաջիկայում կժամանեն Հայաստան, նախարարության հետ տեխնիկական հարցերի շուրջ կաշխատենք, այնտեղ տեխնիկական հարցերը կարևոր են, որ բավարար պարզաբանումներ ունենան, եւ մենք ունենք հավաստիացում նաև գործընկերների կողմից, որ իրենք պատրաստակամ են շատ արագ աշխատել, այն աշխատանքը, որ այլապես կարող էր տևել 1 տարի, իրենց իսկ հավաստմամբ 6 ամսվա կամ 2 անգամ ավելի արագ իրականացնելու պատրաստակամություն ունեն, մենք էլ մեր կողմից մեծ ուշադրություն եւ ռեսուրսներ ենք հատկացնում, որ այդ քննարկումները ճիշտ ժամանակին ավարտվեն։ Եվ եթե մենք Սա էլ ենք ամբողջացնում, արդեն Սիսիան, Քաջարան երեք հատվածների հետ կապված կառուցման բոլոր կազմակերպական հարցերը ընկնում են իրականացման փուլի մեջ։ Մենք կարող ենք ասել, որ 2026 թվականի ընթացքում Սիսիանից հարավ բոլոր հատվածները կամ շինարարական աշխատանքների ընթացքի մեջ կլինեն կամ մեկնարկած կլինեն։ Իսկ արդեն դուք նշեցիք եւ պարոն Խոդացյանը նշեց, որ նաեւ Երևանից դեպի Գյումրի բոլոր ընթացքի մեջ գտնվող աշխատանքները կավարտվեն այս տարվա ընթացքում եւ մենք 2026 թվականի սկզբին կունենանք նաեւ շահագործվող արդեն ամբողջապես շահագործման հանձնված, որովհետեւ այդտեղ կտոր ամբողջապես շահագործման հանձնված բոլոր հատվածները։ Մի շերտը հիմա էլ որոշակիորեն շահագործման մեջ Որովհետև ինձ թվում էր, թե մի շերտի մասին է խոսքը, ամբողջապես կլինի Երևան-Գյումրի։ Պարոն վարչապետ, ամեն ինչ անում ենք, որ ամբողջապես լինի, այս պահին Աշտարակ-Թալինի մասով ուրեմն 8 կիլոմետրանոց հատված ամբողջությամբ ավարտված է, 34 կիլոմետրանոց հատվածի վրա շինարարական աշխատանքներ են իրականացվում եւ դա պլանավորում ենք էլի այս տարվա տարեվերջին առնվազն շահագործման հանձնել ամբողջապես։ Մնացած հատվածների մասով պարոն փոխվարչապետը ասեց, պիտի ասեմ, որ Ագարակ, այսինքն Քաջարան Ագարակ հատվածում շինարարական աշխատանքները ակտիվ ընթանում են։ Այնտեղ մենք ունենք նաև թունելի փորման հետ կապված աշխատանքներ, որը 820 մետր երկարությամբ թունել է եւ այս նախագծի ամենախոշոր թունելներից չի, բայց փաստացի այս պահին մեկնարկած ամենախոշոր թունելի աշխատանքներն են։ Փորման կեսից ավելին աշխատանքների Այո, դա ճանապարհից արդեն երևում է այդ թունելի աշխատանքը, որովհետև դրա համար ինձ թվաց, թե թունելի մասին է խոսքը։ Չէ, դա 820 մետր երկարությամբ թունելի մասին է, այնտեղ աշխատանքները, բուն փորման աշխատանքների կեսից ավելին արդեն ավարտված է եւ տեմպը գործընկերները պահպանում են, այնտեղ նաև կամուրջների հետ կապված աշխատանքներ ունենք, որոնք էլի շարունակում են իրականացվել, իսկ ընդհանուր առմամբ ծավալները պատկերացնելու համար միայն կուզեմ երկու թվի մասին ասել։ Սիսիան Ագարակը ամբողջապես ավարտելուց հետո կունենա 21 կիլոմետր երկարությամբ թունելներ եւ 45 կամուրջ։ Այդպիսի ծավալի աշխատանք ենք իրականացնում այդ հատվածում, պարոն վարչապետ։ Լավ։ Պարոն Խաչատրյան, մինչև, այսինքն ես ճիշտ, այդ դուք ինչ նկարագրում էիք, դա Սիսիան Քաջարանի ամբողջական տարբերակն է, լոտ չեմ ուզում ասեմ, որովհետև հիմա լոտերը բաժանված են, բայց Սիսիան Քաջարանի հատվածը երեք կտոր ենք բաժանել Սիսիան Քաջարանը, նախկին մի լոտը եւ հիմա, բայց ամբողջականի մասին է խոսքը, այդ կտորի։ Սիսիանից մտնելու ենք, Քաջարան դուրս ենք գալու այս շինարարության փուլում։ Եվ շատ կարևոր է, որ իրենք հաջորդաբար են շահագործելի։ Այսինքն իրենք պետք է միաժամանակ առկա լինեն, որ ամբողջ շահագործվի։ Եվ Այսինքն ժամանակացույցը կառուցում են, այնպես ենք անում, որ միաժամանակ շահագործման հանձնվեն, պարոն վարչապետ։ Եվ ըստ էության ստացվում է, որ Սիսիանից մինչև Մեղրի անցակետ նոր կառուցված ճանապարհ Երևան-Գյումրիից էլ ես ավելի լավ, եթե տենց է, ավելի լավ ամբողջականը, այնտեղ մեզ կմնա ուրեմն ստացվում է կմնա մեզ Գյումրի Բավրա, Գյումրի Բավրայում մենք աշխատանք ունենք անելու եւ Արտաշատ Սիսիան հատվածում։ Ես կարծում եմ, որ մենք հիմա կենտրոնանանք այս կտորները երկու, այսինքն Սիսիան Քաջարանն էլ դնենք, այսպես ասած, հոսքագծի վրա ու արդեն կենտրոնանանք Արտաշատ Սիսիան հատվածի վրա, այնտեղ դե որոշելու հարց է։ Լավ լուրն է նա, որ երևի թե գոնե Սիսիան Մեղրիի հետ համեմատած ամենաբարդ կտորը չի, ամենաբարդ կտորը չի եւ հետեւաբար ամենաբարդ չէ, դե պարզ է բարդություններ կան, բայց հիմա այնտեղ քանի 45 կամուրջի հարց չի ծագում էլի այդտեղ։ Համեց Պարոն վարչապետ, ուղղակի ուզում եմ տեղեկացնեմ, որ Արտաշատ Սիսիան ճանապարհը մի մասը անցնում է լրիվ նոր ճանապարհ եւ այդտեղ էլի թունելների եւ կամուրջների մեծ հարցեր կան։ Իհարկե նախագծումը դեռ չի արվել, դետալները հայտնի չեն, բայց այդտեղ էլ բարդ աշխատանքներ կան իրականացվում։ Շատ լավ, դե նկատի ունեմ բոլոր դեպքերում հիմա այս հատվածը, երբ որ արդեն հոսքագծի վրա դրվեց, արդեն պետքա զբաղվել մյուս հատվածի խնդիրներով, որ կարծում եմ շատ կարևոր շատ կարևոր է։ Ամենակարևոր իմ մոտ փոփոխությունն այն է, որ ես զգացողությունն է փոխվում, երբ որ տեսնում ես, որ այն ինչ որ նախ շինարարությունը երևում է, ասենք ճանապարհներին տասնյակ, եթե ոչ հարյուրավոր տեխնիկաներ են շարված, որոնք անընդհատ աշխատում են։ Երկրորդը, պլանավորման մասում այն աշխատանքային ինֆորմացիային, որ տիրապետում ենք, այդ աշխատանքային ինֆորմացիան նույն զգացողությունն է ստեղծում, որ մենք առաջ ենք գնում հստակ, եւ իհարկե այն մնացած հատվածները նույնպես պետք է արդեն անցնենք այդ փուլին, որպեսզի ծրագիրը ամբողջական ավարտենք, որը շատ կարևոր նախագիծ է։